Այդ ինչից է զգուշացել Հայաստանի իշխանությունը, որ չի ստորագրել Մոսկովյան այն հայտարարությունները, որոնցով ԱՊՀ արտգործնախարարները դատապարտել են Ռուսաստանի դեմ միակողմանի պատժամիջոցները։ Ինչու այդ փաստաթղթում որևէ վտանգավոր բան չեն տեսել կազմակերպության անդամ մյուս 8 երկրների գլխավոր դիվանագետները, անգամ Ղազախստանի արտգործնախարարը, որի երկիրը ըստ միջազգայնագետ Անդրանիկ Հովանիսյանի բալանսավորված քաղաքականություն է վարում Ռուսաստան արևմուտք դիմակայության թեժ պահին։ Եվ այս պարագայում, երբ ես տեսնում եմ, որ օրինակ Ղազախստանը, օրինակ Ադրբեջանը ստորագրում են այդ փաստաթուղթը, սա խոսում է նրա մասին, որ այդ փաստաթուղթը իրենից որևէ վտանգ չէր ներկայացնում։ Այսինքն ինքը չէր տանում այդ պետություններին միայն դեպի ռուսական կողմ, եւ Հայաստանը պետք է ստորագրեր այդ փաստաթուղթը։ Ըստ քաղաքագետի Արարատ Միրզոյանը, մի քանի պատճառով չի միացել միջազգային հարաբերություններում միակողմանի միջոցների կիրառման անթույլատրելիության եւ Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքների վերաբերյալ հայտարարություններին։ Հայաստանի իշխանությունը այսպես փորձում է ի ցույց դնել իր Եվրոպամետ դիրքորոշումը, չնայած արևմուտքից մեկ անգամ չէ, որ հասկացրել են, Հայաստանի առաջ այդքան հեշտ չեն բացվելու եվրոպական տանդրները, վստահ է միջազգայնագետը։ Քանի որ այնտեղ ընդունվել են փաստաթղթեր, որոնք վերաբերում են եվրասիական տարածաշրջանին, Հայաստանը այս տարածաշրջանում իրեն այլևս չի տեսնում։ Գուցե մասնակցում են տարբեր միջոցառումներին, բայց իրենց ապագան այս դաշտում համենայն դեպս այսօրվա իշխանությունը չի տեսնում։ Որքան էլ Փաշինյանի թիմը բղավում է, թե երրորդ հանրապետության պատմության մեջ Հայաստանը երբեք այնքան ինքնիշխան չի եղել, որքան այսօր, Հովանիսյանի համար ակնհայտ է։ Կարևոր որոշումներից առաջ Հայաստանի գործող իշխանությունը հուշումներ է ստանում արևմտյան կուրատորներից։ Այսինքն ասում է, տեսեք, մենք գնացել ենք Մոսկվա, բայց փաստաթուղթը չենք ստորագրել։ Մենք դեպի ձեզ ենք ձգտում եւ մենք լոյալ ենք ձեզ։ Ռեբրեդինգ, այսինքն պետք է անենք մեր արտաքին քաղաքականությունը եւ հավասար պետք է հերո մնանք այդ դրվագներից, երբ որ մեզ տարբեր դերտերությունները փորձում են քաշել միայն իրանց կողմ։ Բայց ցավոք սրտի հենց Հայաստանի իշխանությունը սրանով է զբաղված։ Մեկ խորացնում է, գնում է դեպի արևմուտք, մեկ խորացնում է իր հարաբերությունը, գնում է դեպի Մոսկվա, այլ սա է վտանգավոր, սա չի կարելի անել։ Հապկի հետ հարաբերությունների սրման ռուսական բանակցային հարթակներից հրաժարվելու, Մոսկվայի առաջնորդած կառույցների նիստերը հիմնականում բոյկոտելու ֆոնին Երևանը հայտարարում է, թե կարևորում է ԱՊՀ-ի ու ԵԱՏՄ-ի հետ համագործակցությունը։ Մենք սա կարող ենք անվանել անտրամաբանության քաղաքականություն։ Ռուսական հովանու ներքո գործող ԵԱՏՄ-ից լիուլի օգտվում է Փաշինյանը, ԱՊՀ-ին մասնակցում է, բայց ինչպես ասում են, քաղաքական պոզեր է ցույց տալիս, որ չկա, որ հապկից չբողոքի, բայց չի համարձակվում դուրը շրխկացնել, նկատում է քաղաքագետը։ Ըստ նրա, Հայաստանի իշխանությունը փորձում է մանևրել, սպասելով ԱՄՆ նախագահական ընտրությունների արդյունքին։ Այն կարող է շատ բան փոխել աշխարհում։ Գուցե այս նոյեմբերից հետո Հայաստանը նույնքան հետաքրքիր չլինի արևմուտքի համար։ Այս ամեն ինչը ես կարծում եմ հաշվի են առնում այսօրվա իշխանությունները, դրա համար այդ մանյովրի պահը իրենք ամեն դեպքում պահում են, չնայած որ մենք տեսնում ենք այդ անտրամաբանական քաղաքականությունը, պրագմատիզմի բացակայությունը, բայց ամեն դեպքում պահում են, որ հանկարծակի եթե հասնի այն վիճակի, որ արդեն արևմուտքը ընդհանրապես չի ցանկանում Հայաստանի հետ աշխատել, նորից վերադառնում են ռուսական դաշտ։ Իսկ այս դեպքում ցավոտ են լինելու հետևանքները Հայաստանի համար, ենթադրում է միջազգայնագետը։ Նրա խոսքով իշխանությունը պահելու համար չի բացառվում, որ Փաշինյանը նորից կարդա նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը եւ հայտարարի, թե ռուսական վերահսկողության պետք է գործի Ադրբեջանի հիմնական մասը Նախիջևանին կապող ճանապարհը։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան եւ Նորայր Հակոբյան, Հայլուր։